Արչևում ձմեռ է, պատրաստվում եք ձմռանը։ Իհարկե, պոպոկ պնդուկ եմ արել, սուխ եմ արել, կարտոշկա եմ արել, իմիջիայլոց պետք է ասեմ ես տարի բավականի, աստված մեր կողմներ, շատ է և բերքը և արևը։ Ձմռանը կարողանում եք բնակարան տաքացնել և հասցնել այդքան գումար վճարել տաքացնելու համար բնակարան։ Չէ, այդ չեմ կարա ասեմ, կարող եմ մի կես ժամով ինչ-որ մի բան միացնեմ, տաքացնեմ, բաքսի բան չունեմ քաշած։ Կանդիցիաներ ունեմ, այդ է իմ պատրաստել, ես մենակը մապրում, ճիշտ է թանկանստում, բայց ինչ անեմ, թոշակը ամբողջ գնում անտեղ։ Մասնակի է ջերուցվում բնակարանը, որովհետև թանկ են կոմունալ ծառայությունները բավականին։ Մեծ դժվարությամբ, ինչպես ամբողջ հայ ժողովուրդը։ Ձմռանը ընդհանուր առմամբ ջերմաստիճանը բավականացնում է ձեր տան, թորնիկ է ունեք։ Չէ, որովհետև նա պետք է 20-ից բարձր լինի, մինչև 25, բայց մենք եթե 18 հասցնում ենք, էլի աստու փառք։ Քիչ-քիչ հետ ենք գցում, որ ձմռանը կարողանանք վճարել։ Գազ ենք վառում, ուրիշ տաքացուցի զբաղվել ենք օգտագործում, որ մի քիչ ջերմաստիճանը կարող լինի։ Պարտք ենք վերցնում կողքից հնարավորին սահմաններում, որ հետո քիչ-քիչ վերադարձնում ենք։ Սոցիալական վիճակը ընդհանուր դուք գիտեք։ Ընդհանուր ոչ միջին խավենք, ոչ էլ ավելի բարձր։ Մենք դասվում ենք այդ խավի, ցածր խավի շարքերում։ Մի կեր, այսինքն նորություն չկա, օգտագործում ենք այն, ինչ որ առաջներում եղել է, էլի, առաջներում այդ մի կերպ է ցած պաշտպանում ենք։ Նորի համար ոչ մի հնարավորություն չունենք։ Ինչո՞վ պատրաստվենք ձմռանը։ Հնարավորություն չկա ավելի։ Անջատած է հիմա կոմունալները։ Այդ էլեկտրաէներգիայի հարցը պետք է մարտը մենք պետք է լուծենք։ Եթե չլուծեցինք կմեռնենք մենք։ Ժողովրդին մեռնում է, լրի մեռնում է։ Ասում մենա կարտոֆիլն ու բանը, հացը արդեն 1000 դրամ է, որը որտեղ աշխատում ես 2400, 2000, այդ հա, այտենց են տալիս 500 դրամ, ոնց կարանք ապրենք, հնարավոր չի։ Հենց հիմա ուզում ենք կոշիկներ գնենք աղջկաս համար։ Իսկ կոմունալ ծախսերը բավականաչափ։ Օ, դրանց մասին խնդրում եմ մի հիշացրեք։ Հիմա լավ տրամադրություն ունեմ, չեմ ուզում փչացնել։ Մեծ դժվարությամբ, բայց համակերպում եմ։ Ինչքան է ամսական վճարում արում։ 60,000։ Կարողանում եք վճարել։ Դե մի կերպ մենք թոշակառու ենք, կողքից օգնելով։ Մի կերպ, շատ դժվարությամբ։ Ձմեռվա կեսը մրցում ենք, կեսը տականում ենք։ Ինչ ունենք, որ պատրաստենք աշխատան։ Ոնչ։ Թոշակով ինչ կարանք պատրաստենք, պատրաստենք։ Ամենուր ցանկացումներ ենք մենք տեսնում։ Եվ նաև աշխատավարձը, որը որ մենք ստանում ենք, վճարում ենք մեր սնունդի և կոմունալ վարձերի համար, հիմա չի բավարարում, քանի որ սնունդը բավականին թանկ է, ու մնացած գումարը տալով մեր կոմունալ վարձերին, առօրյան չի երիկում արդեն։ Ճիշտ ասած, հոսանքով ենք ջերուցում, որտեղ վարձով ենք մնում, այնտեղ գազ քաշած չկա։ Դե ոչինչ էլի, ուղղակի տունն է մի քիչ տակ, դրա համար ստացվում է։ Վճարները շատ բարձր են, այդքան բան ոչ բոլորի համար է հասանելի։ Հələ որ չենք մտածում, հələ եղանակը լավ է, հələ ձմռան մասին չենք մտածում։ Շատ ահավոր ծախսատար է, ահավոր։ Նենց որ աշխատավարձով հաստատ չես ջերուցի, եթե կողմնակի եկամուտներ չունենաս, կողմնակի աշխատանքի միջոց չունենաս, հաստատ աշխատավարձը չնչին ասկի, մի ամսվա հոսանքի վարձ չես կարամ ուծես աշխատավարձով։ Պիտի ունենաս, որ պատրաստվես, որ չունես, ոնց պատրաստվես։ Բնականը դե փայտով ենք ապահովում հիմնականում, գազը չնչին, դե կոմունալ քիչ-քիչ էլի, կարողանում ենք քիչ-քիչ, որ չենք աշխատում, ինչով վճարենք։ Պիտք աշխատանք լինի, որ վճարենք։ Մտնում եմ տեղաշորը, վերջ եմ կենում, 30,000 թոշակ եմ ստանում, ինչ անեմ ասա։ Կառավարությունը, որ մտածի 30,000 թոշակ կտա,